էլեկտրաէներգիայի գինը այս պահին պետությունը սկսել է սուբսիդավորել, քանի որ իրենց հեծի հետ կապված այս պրոցեսներից հետո գնի խնդիր կա, իրենց ազատականացման այդ պրոցեսներից հետո գինը էլեկտրաէներգիայի իրական քաղաքացիների համար գինը աճել է, բայց պետությունը այս պահին, որպես քանի որ նախընտրական շրջան է, ցույց չի տալի դա հասարակությանը, որ գինը աճել է եւ պետական բյուջեից ստվերային գումար է դրել։ Ստվերային գումար է դրել, որպեսզի հնարավորություն ունենա սակագինը չբարձրացնեն։ Ընտրություններից հետո կփոխվի իրավիճակը, ընտրություններից հետո իրավիճակը սակագնի։ Իրենք միլիարդավոր դրամներ են ծախսում, որպեսզի բարձրացած սակագինը, որը իրենց սխալ քաղաքականության միջոցով, սխալ քաղաքականության արդյունքում է բարձրացել, միլիարդավոր դրամներ են բյուջեից ծախսում, որպեսզի դա հասարակությունը չտեսնա, բայց մեր հասարակությունը թող իմանա, որ իրենց այս պրոցեսներից հետո սակագինը ժողովրդի համար թռել էր, իրենք բյուջեից փող են տալիս ձեր հարկերից, որպեսզի ընտրությունից առաջ չիմանաք այդ մասին։ Եթե որևէ մեկը հարց ունի իմ այս ասացի հետ կապված, կարող է այդ հարցը տալ, մենք բոլոր փաստաթղթերը կհրապարակենք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։